Ինչ զարգացումներ սպասել 3 նամակ Բելլայից հեռուստասերիալում, այն որ նշանը երեխա ունի, այդ հանգամանքը մեծ հավանականությամբ գեներալին կստիպի, որ փոխի իր որոշումը և դեմ գնա իր գաղափարներին, ու նշանը մեծ հավանականությամբ պատիժ չի կրի, իսկ Բելլան էլ հաշվի առնելով այն հանգամանքը, որ իր հայրը շատ բարկացած է նշանի վրա, և այդ ամենին էլ գումարվի, որ նա հղի է ինչ-որ անհայտ տղայից, որին ոչ ոք չի ճանաչում, չի բացառում, որ այդ լուրը գեներալին հասցնի սրտի կաթված։ Այդ իսկ պատճառով Բելլան որոշեց Գոշին առաջարկի, որ ամուսնանա, իսկ Գոշն էլ ընդունի երեխայի հարությունը։ Դե պարզ է, որ սկզնական շրջանում Գոշը չի համաձայնվի, բայց որոշ ժամանակ անց կհամաձայնվի, բայց անդադ երեսով կտա, որ փրկել է նրա պատիվը։ Դե պարզ է, որ Արտուրը Բելլայի հղության մասին չի իմանա, ինչը միանգամայն կփոխեց զարգացումների ընթացքը։ Դե ինչ խճճված զարգացումներ են սպասվում, հետևենք հեռուստասերիալին այդ ամենը իմանալու համար։